Pescar, pega o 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 pescar, pega
կապանում է ապահովության է գալիս ոստիկանը։ Երեխան է լուսատրի հետ կանի լուսն է բանում է բանում է։ Դեղի դեղում սպասում է, իսկ առաջի դեղում։ Ախեր բանում է հողոցը։ Երեխան է հողոց անձում է, պետք է շատ ուշադիր։ Եթե հողոց անձում է և կանի լուս է բանում, հետիոտը չի հասցնում, այդ ժամանակ մեքենան պետք է զիջի հետիոտի միջև նա անձնի փողոցը։ Փողոցը անցնելիս մենք չենք վազում, հեղափոխում չենք շապատում, ոչ էլ երազում ենք, շատ արդյոք անցնում ենք փողոցը։ Իսկ այս ու է փորել մեր լուսակիրը, միտե նա իր անունները քեզ իրեն ձերը։
Thank you.
Ne?
Շնորհակալություն հայտնել բոլորին, ներկայացնելու երեխաներին, շնորհակալություն։